Միգուցե ես հիմա կասկածներ ունեմ, ասում չի պարնա, որ պատասխանել է։ Ես հիմա նախ, եթե նրանք պատասխանել են, դա դեռ չնշանակում, որ հանցակազմ չի պարունակում, այո, պարունակում է, եթե մի մաքսային տան աշխատող ուղակի դրոշը հենել էր պատին և այդ դա էր վրդովմունք առաջացրել և նաև Նիկոլ Փաշինյանի կողմից կիրառվեց սանկցիա, նրան հեռացրեցին աշխատանքից, ասեց նաև դու և այստեղ աշխատակիցները բոլորը պետք է դիմում գրեն և ազատվեն աշխատանքից, ապա տվյալ դեպքում արդեն այսպիսի օգտագործումը միանշանակ և պետք է քրեորեն հետապնդելի որպես արարք դիտարկել և պատժել մեղավորներին և վերացնել այս ապօրինությունը։ Այստեղ տեղի չի ունենում այդ ապօրինության վերացումը։ Ինչ կարող ենք մենք մտածել, որ Նիկոլ Փաշինյանը այստեղ կարելի ասել 50-50 հայաբաժին ունի, որովհետև օգտագործվում է իր պատկերը, իր անունը և օգտագործվում են մեր պետական ծինենշանը։ Հետևաբար սա չհրաշավում է պաշտոնական դիրքի, այդ ուղում նաև իր նկատմամբ կարելի է քրեորեն հետապնդելի գործողությունները։ Որը արտադրող ֆիրման և ացուկ հանդիպել է ձուկ ֆիրմայի ուղում։ Դա էական չէ, որովհետև մենք հիմա ըստ իրեն հղում են կատարում նորից Նիկոլին, երբ նա ասում էր այդ 50-50-ը Սաշիկի վերաբերյալ երբ հայտարարում էր, հետո պարզվեց իբրև թե, որ այդ 50-50-ը չկա։ Հիմա եթե մենք նույնիսկ պարզենք, թե ով է արտադրում, կարող է հետքը չէ երևա, որ ինքը այնտեղ է, բայց այս շիշը իր դեմքով արդեն Նիկոլ Փաշինյանի մասին ենք մենք խոսում, արդեն իր դեմքով և մեր պետական խորհրդանիշները այստեղ օգտագործելով խոսում են արշավման մասին, իրավապահ մարմինները իրեն են հատուկ քնչական ծառայությունը, քնչական կոմիտեի ղեկավարին, նախագահին ինքն է նշանակում, այս դեպքում ինչու՞ չեմ արտականում։ Տիկին Խոստանչյան, իսկ Փաշինյանի պահվածքը ինչո՞վ է բացատրվում, հենց այդ պահին տեսա բարգացավ, թե… Գիտեք, այս մեկ տարին այնպիսի տպավորություն է, որ պարոն Փաշինյանը կարծես թե թամադայի դերում է և թամադաները ինչպես են վարում ինչ-որ մի խնջուր, կարծես թե խնջուրք է, ինքը մասնակցում է խնջուրքներին և սկսում է այսպիսի ինչ-որ հայտարարություններով հանդես գալ և իհարկե սա ոչ հարիր է պետության ղեկավարին և ոչ էլ հարիր է մարդուն, որովհետև այստեղ և պաշտոնական դիրքի չարաշահում է և մարդու իրավունքները Եվրոպական կոնվենցիայի նաև խախտում են կարձանագրել 3-րդ հոդվածի, որովհետև 3-րդ հոդվածը այն հոդվածն է, որը ոչ մի դեպքում չի ենթարկվում սահմանափակման և մարդու արժանապատվությունը չի կարելի նվաստացնել, իսկ մենք ականատես եղանք, ինչպես են նա նվաստացնում մարդու արժանապատվությունը։ Երեք ես իմ ֆեյսբուքյան էջում մի նկար էի տեղադրել, որ իմ քայլը Դաշինքի թեկնածուի նկարն է և կողքը դեպի Ռուսաստան մեկնող հայտարարությունն է և ամբողջ քաղաքը այսօր կեղտի մեջ կորած է և այդ կեղտոտողներից նաև մի մասը եղել են հենց Նիկոլ Փաշինյանի մերձավոր շրջապատի անդամները, ովքեր որ նախընտրական քարոզարշավի ընթացքում չնախատեսված տեղերում փակցրել են քարոզչական պաստառներ և այդ քարոզչական պաստառները այսօր շքամուտքերի կողքերը, չնախատեսված բազմաթիվ վայրերում, կանգառներում դեռ շարունակում են փակցված մնալ։ Հերիք Արատավոր փարքագծի հետ ոչ թե Նիկոլ Փաշինյանը պետք է տպտվի քաղաքով կամ ինչ-որ մի պետական շենքով և հայտնաբերի կերպ, այլ ինքը լավ չի աշխատում, որովհետև ում որ նա նշանակել է, այդ մարդկանց պատասխանատվությունն է, որ կարգու կանոնը ապահովի։ Ուրեմն, եթե ապօրինի օգտագործվել է մեր զինանշանը, քո ներկայացված, հատուկ քնչական ծառայության կամ քնչական կոմիտեի նախագահը չեն արձագանքում այս ապօրինությանը, դու ես պատաշխատել, որովհետև ինքը պետք է պահանջի իր կոմից, իր ենթականներից, իսկ տվյալ մաքսային տան աշխատակիցը այդ երիտասարդում, որ նա անպատվում է, ասում է, ինչու ես լխկած կանգնել,
Սավակի աշխատապատվության նվաստացում է, որ անդրադրելի և տվյալ պարագայում խոսում է անհանգուժողականության մասին, հենց իշխանական մոխարտակով, այլ ոչ թե հանրային անհանգուժողականությունը, այլ հենց իշխանության կողմից անհանգուժող վարքագիծը, որը արտահայտվում է և նաև բազմացվում է տրանսգենդերի հայտարարության ժողովում ձեր կարծիքը և դրան հաջորդի հայտարարությունները սայր բերել, թե ընդամենը մեկ ժամետով որ մտան որոշակի գերատեսչության ներկայացուցիչներ առաջվում ընդհանգամեր այնտեղ։ Սրանք պատահական երևույթներ չեն, կազմակերպված, ծրագրված բոլոր քայլեր են և այս ծրագրված քայլերը ունեն հատուկ նաև նպատակ և այդ հատուկ նպատակը նաև նրան է միտված, որպեսզի մենք ունենանք ազգային պարակցում և այո, նաև ապելությունը տարածվի նաև հանրության շրջանում։ Սրա մասին է ամենախոսում և պատահական չէ, ծրագրված է, իսկ ծրագրված է հենց կառավարության կողմից։ Տարիներ շարունակ Եվրոպան առաջ է քաշել այս օրենքի խտրականության մասին ուղղությունը, գիտենք նախորդ իշխանությունները համեն դեպքում չընդունեցին, ամենգեր փորձում էին դիմարկել, չէ, հիմա կապ տեսնում եք, հնարավոր է, որ առաջիկայում այս օրենքը նկատի ունենք ինչպիսի հայտարարություններ եղան Եվրոպական միջազգային կազմակերպությունների կողմից, հնարավոր համարում է, որ առաջիկայում բերեն և այդ ներկայիս իշխանությունն ասի, այո, այդ օրենքը ընդունելու են, դա արդեն ամուսնության մասին է խոսքը, միասեր, երեխաների որդեգրման։ Քանի որ մեր հասարակությունը բևեռացված է և կարծիքները ծայրահեղ են, ապա մենք իրավունք ունենք մեր հասարակության մեջ լրացուցիչ լարվածություն մտցնել, հետևաբար այս գործող իշխանությունը հրապարակից հայտարարում է, որ կարևոր հարցերի շուրջ մենք ունենալու ենք հանրաքվեի հնարավորություն և հանրաքվեի որոշում ներկայացնելու։ Եթե կա խնդիր ինչ-որ օրենքի ընդունման և օրենքը վերաբերելու է նաև հասարակությունում առկա բևեռացված կարծիքներին և ծայրահեղ կարծիքներին, ապա դա պետք է տեղի ունենա լայն քննարկումների միջոցով և իհարկե կարծում եմ հանրաքվեի միջոցով։ Այսօր արդեն որոշում կայացրեցին, երկարաձգեցին կալանքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, ձեր կարծիքը երկու կարևոր և հիմա մենք տեսնում ենք, որ այդ հայտարարությանը ի պատասխան, նա ասում է, որ ոչ ամբողջովալով բացահայտված չէ։ Նա այս մարդը կամ ստում է, կամ տեղեկացված չէ, կամ չի հասկանում, ինչ է ասում։ Պահի տակին են այդպես է թվացել, այդպես է ցանկացել արտահայտվել, այդպես է արտահայտվել։ Մենք այսպիսի իրավիճակում ենք հայտնվել, իհարկե մարդի մեկը բացահայտված չէ։ Այն մեղադրանքը, որը ներկայացված է այս պահին Ռոբերտ Քոչարյանին, որը կոչվում է սահմանադրական կարգի կապալում, դրա հետ կապված մենք ունենք խնդիր։ Այո, տապալվել է սահմանադրական կարգը 2008 թվականին, իսկ ով է վերականգնել, արդյոք սահմանադրական կարգը վերականգնված է, եթե տապալվել է։ Տապալվել է, ուրեմն մենք պետք է իմանանք, ով վերականգնեց, մինչ այս պահը մենք կարծում ենք, որ սահմանադրական կարգը վերականգնված չէ, իսկ եթե վերականգնված չէ, ապա ուր են այն մարդիկ, ովքեր որ օգտվել են սահմանադրական կարգի տապալումից, ինչու նրանց նկատմամբ չկա քրական հետապնդում։ Ինչու ասվեց մերժի Սերժին, բայց կարողանալու է Ռոբերտ Քոչարյանը։ Ես արդեն բազմիցս այդ մասին խոսել եմ և նաև մի քանի էջանոտ վերլուծությամբ ենք հանդես եկել կուսակցության անունից, Երկիր Ծիրանի կուսակցությունը իր հայտարարությամբ ամրագրել է, որ այս ամենը կազմակերպված է եղել։ Իրականում սա ֆեյք հեղափոխություն է և Նիկոլը հանդիսանում է ոչ թե այսպես ասենք Սերժի մերժող անձը, այս Սերժի ֆեյքն է հանդիսանում և հիմա մենք տեսնում ենք այդ պրոցեսը։ Սահմանադրական կարգը տապալելուց հետո իշխանությունը յուրացրել է Սերսարքսյանին, ուր է Սերսարքսյանի նկատմամբ իրական հետապնդումը։ Հետևաբար այն ինչու՞ կոչ է Ռոբերտ Քոչարյանին քաղաքական հետապնդում, ինչ նպատակով։
Նպատակը արդեն պետք է մենք ընտրենք աշխարհակահաղթականության մեջ նաև ոչ միայն ծազուտ մի քանի խմբերի մեջ վեճել, այլ նաև աշխարհակահաղթականությունն է այստեղ, և աշխարհակահաղթականությունը հավանաբար կապված արցախյան հարցի հետ։ Ես հարցում եմ հստակ, Տիկին Փոստանջան, անդրադառնալով տրանսգենդերի ելույթին, հա դուք որպես իրավապաշտպան, ի՞նչ եք կարծում, նրա ելույթը հակաիրավական է, և արդյոք ակտիվիստների, ակցիայի մասնակիցների պահանջները տեղին էին։ Խնդրում եմ մեկնաբանել որպես իրավապաշտպանի հասան։ Եթե նրա թույլ էին տվել գալ հասնել խորհրդարան, և նա եղել էր ընդգրկված ակցուցակի մեջ, օրակարգում նա հնարավորություն ունեցել է ելույթ ունենալու, ապա նա պետք է ելույթ ունենալ։ Եվ եթե ելույթ ունեցել, ապա այդ ելույթը չի էլ ընդհատվել, դա որևիցե իրավական խնդիր ես չեմ տեսնում։ Նրա դրվել է այդ իրավունքը, նա հենց այդպես չի հասել այդտեղ, նա անցել է ամսակերպ, հասել է այդտեղ, նա ընդգրկված է եղել ցուցակի մեջ, նա այնպես չի եղել, որ ձայնի իրավունք չի ունեցել, մոտեցել է և հաղթել է կարգը, ասկե այդտեղ ելույթ է ունեցել։ Նա ըստ ընթացակարգի նրան տրվել է այդ իրավունքը։ Հիմա թե ով է մեղավոր եղել կամ ով է չարաշահել նրան այդ իրավունքը տրամադրելով, ես չեմ կարող ասել, որովհետև դա իմ գործը չի, թող իրենք իրար մեջ պարզեն։ Բայց այն, որ նա այդտեղ հայտնվել է և կարողացել է այդտեղ գտնվել և ընդգրկված լինել ցուցակի մեջ որպես ելույթ ունեցող, նա իր իրավունքը իրացրել է։ Իսկ ակտիվիստների բողոքը ճիշտ է, թե Բրայլ, ես հենց այնպես չասեցի, որ մենք ունենք ծայրահեղ կարծիքներ, այսինքն մի կողմում այն կարծիքն է, մյուս կողմում այս կարծիքն է, և այստեղ մենք պետք է հնարավորինս ամեն ինչ անենք, որպեսզի տեղի չունենա բախում, որովհետև երկու կողմերն է այսօր գոյություն ունեն, և իշխանության խնդիրն է մեր իրավիճակը և դուրս տալ բախումն է, իսկ մենք տեսնում ենք իշխանությունը ինքն է հրավորում այդ բախումը։ Երեք կավերուցաբաններից մեկ, այսպեսի բնութագիր, հա՞, թե Անդարի Թևանյանը, քաղաքական տրանսգենդերիզմ է տեղի ունենում ինքայի հետ, այն է, որ դե տրանսգենդերը նշանակում է սեռափոխություն, մարդը դաբնեկին և այլ և այլ։ Հիմա քաղաքական տրանսգենդերիզմ մի շարք բաներ հիշեցրեց, որ ասենք Գարնի Լյուսերի հետ կապան, քաղաքական ռեսպեկտի հետ կապած և այլ և այլ և այլ, մատնչեց 10 հանգամանք։ Հիմա ասենք, եթե մենք տեսնում ենք, որ դու հարցերում չէ, չի համապատասխան, և դա բնութագրվեց որպես քաղաքական տրանսգենդերիզմ, համաձայնի չի։ Դե ես կարող եմ մի քիչ փոխել, ասել, որ հնարավետական է ՀՀԿ-ը, հիմա դարձել է ԿՀԿ-ը, այստեղ է տրանսգենդերիզմը իրենց դրսևորվել, եթե հումոր ենք անում և փորձում ենք այս վիճակը ավելի, այսպես ասենք, չէ, բավականին լուրջ եք ասում, ասում եք բան էիք փոստանում, հիմա մի ուրիշ բանի առաջ եք կարող։ Ես արդեն կրկնում եմ, որ այո, հրապարակվեց, որ մարդիկ մեծը հայտարարվեց, բղավեցին, հավեցին խոլը, որ ամբողջ ծավալով բացահայտված է, մեզ է ոչ ամբողջ ծավալով բացահայտված չէ, կեղծը, ստել են։ Հայտարարեցին, որ պետք է փոխվի ընտրական օրենսգիրքը, ուսակցությունների մասին օրենքը, հայտարարել նախկինում, որ պետք է այո, կարմիր գծերը վերանան, այդ արագաչափերը վերանան, հիմա ասում է ոչ, հայտարարել էր, որ 50-50 պարոն Սաշիկ Սարգսյանը կիսվում է ժողովրդի, դրպանն է մտնում և այլն, հիմա պարզվում է, որ այլևս այդպիսի խնդիր գոյություն չունի, և տարբեր է հարցերը, հայտարարել է, որ չի գնալու բանակցության, մինչդեռ մենք տեսնում ենք բանակցում է Արցախի հարցով, և տարբեր այս տիպի հայտարարություններ։ Հիմա եթե դուք ամուսիններով Արցախի հարցում չեք բանակցում, ապա ինչու է ձեր տիկինը, պարոն Փաշինյան, հարցազրույցներ տալիս և ասում, որ Արցախում մեր դիմորները դողել են հանուն ոչինչի։ Դուք կապ չունեք, չէ, դուք ինքներդ եք ձեզ առանջարտում այդ խնդրից,
բայց ինչու է այդ դեպքում այդպիսի բանակցությունների մասնակցում եւ այդ առաջնորդներով հանդես գալիս։ Այս տվել է սուրտ։ Եվ տարբեր են այս կեղծիքը սուրտը համատարած է իրենց կողմից։ Եվ նրա ես չեմ կարծում, որ մեխանիզմ կապտուկաներու Հայաստանին երբ ընդհատում է բանախոսին, այդպիսի սանկցիաներ չկան, իրավական հնարավոր գործընթաց բացառվում է, այսինքն իրավունքն է, քանի որ թեմայից դուրս է, օրակարգից դուրս է թեման, կարող է ասում հենց սկզբից երբ ներկայացա տրանսգենդերնովը, կարող է այդ բանը ստանալ ոչ ապել։ Դա արդեն այո, բարոյի իրավունքն է, ինքը ինչպես կարող է միջամտել, ընդհատել կամ չընդհատել։ Դա իր իրավունքն է։ Բարոյ Ամինյան, շնորհակալություն։